Պատերազմի հետևանքով Իրանն ավելի թույլ է դարձել, քան երբևէ, հայտարարել է Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն։ Ըստ նրա, Իրանն այլևս չի կարող հարստացնել ուրան եւ ի վիճակի չէ արտադրել բալիստիկ հրթիռներ։ 20-օրյա մարտերից հետո մենք հաղթում ենք, իսկ Իրանը կրում է ջախջախիչ պարտություն։ Իրանի հրթիռային եւ անօդաչու թռչող սարքերի զինանոցը զգալիորեն սպառվել է եւ կոչնչացվի, ասել է Իսրայելի վարչապետը։ Իսրայելը չի ստիպել Միացյալ Նահանգներին գործողություններ ձեռնարկել Իրանի դեմ, հայտարարել են Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչության տնօրեն Ջոն Ռեդքլիֆը եւ ազգային հետախուզության տնօրեն Թուլսի Գաբարդը։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին էլ Ալ Ջազիրային տված հարցազրույցում հայտարարել է, որ տարածաշրջանում ծավալված պատերազմի համար պատասխանատու է Միացյալ Նահանգները։ Այս պատերազմը մեր պատերազմը չէ, սա ամերիկացի ժողովրդի պատերազմը չէ, ոչ էլ տարածաշրջանի պատերազմը։ Սա Ամերիկայի պատերազմն է, պատերազմ, որն ընտրել է Միացյալ Նահանգները, ասել է Արաղչին։ Այս պատերազմի հիմնական պատասխանատուն, որը մեր տարածաշրջանը ներքաշել է աննախադեպ ճգնաժամի մեջ, Իսրայելն է։ Այս հայտարարությունն էլ արել է Թուրքիայի արտգործնախարար Հաքամ Ֆիդանը։ Անհրաժեշտ է վերականգնել վստահությունը, որը ցավոք փլուզվել է այս ագրեսիայի պատճառով, ասել է Քաթարի վարչապետ Մուհամմադ բին Աբդուլ-Ռահման Ալ-Թանին։ Մենք պետք է հիշենք, որ վերջի վերջո գտնվում ենք նույն աշխարհագրական տարածքում։ Մենք նաև պատմություն ունենք իրանցի ժողովրդի հետ եւ չենք ուզում, որ նման թշնամանք լինի իրանցիների եւ քաթարցիների կամ տարածաշրջանի ժողովուրդների միջև, ասել է նա։ 200 միլիարդ դոլար եւ այս թիվը կարող է փոխվել։ Վատ տղաներին սպանելու համար գումար է հարկավոր, հայտարարել է Պենտագոնի ղեկավար Փիթ Հեքսեթը։ Մեզ պետք է պատշաճ ֆինանսավորում, ասել է նա։ Աշխարհը, մերձավոր արևելքը, մեր անշնորհակալ դաշնակիցները Եվրոպայում եւ նույնիսկ մեր սեփական մամուլի որոշ ներկայացուցիչներ պետք է մի բան ասեն Թրամփին՝ շնորհակալություն, ասել է Պենտագոնի ղեկավարը։ Իդեպ վերջին օրերին Միացյալ Նահանգների պաշտոնյաներն անհայտ անօդաչու թռչող սարքեր են նկատել Վաշինգտոնում գտնվող ռազմաբազայի վրա, որտեղ բնակվում են Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն եւ Պենտագոնի ղեկավար Փիթ Հեքսեթը, գրում է The Washington Post-ը։ Միջադեպը պաշտոնյաներին դրդել է քննարկել Ռուբիոյի եւ Հեքսեթի տեղափոխման հարցը։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը սպառնացել է պայթեցնել Իրանի խոշոր գազային հանքավայրը, ԱՄՆ-ի դաշնակից Քաթարի վրա կրկին հարձակվելու դեպքում։ Նախորդին Իսրայելը հարվածել էր Իրանի հարավային Փարս հանքավայրի, աշխարհի ամենամեծ բնական գազի հանքավայրի իրանական հատվածին։ Հարվածից հետո Թեհրանը պատասխանել էր, պատճառելով մեծ վնաս։ Միայն Դոնալդ Թրամփը կարող է խաղաղություն հաստատել ամբողջ աշխարհում, Միացյալ Նահանգների նախագահի հետ հանդիպմանն ասել է Ճապոնիայի վարչապետ Սանաե Տակաիչին։ Զարա Սարգսյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։